Տարածաշրջանային IT շրջանակներում Հայաստանը այցելել Եվրոպայում Միացյալ Նահանգներից համակային զորքի հրամանատար գեներալ լեյտենանտ Մարկ Հարտլինգի գլխավորած պատվիրակությունը։ IT շրջանակներում նրան ընդունել են Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը եւ Զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ գնդապետ Յուրի Խաչատուրովը։ Հանդիպումների ընթացքում քննարկվել են Կոսովոյում ամերիկյան զորախմբի կազմում հայկական խաղաղապահ ստորաբաժանման առաքելությունը, արհեստավար սերժանտական կազմի պատրաստմանը Եվրոպայում Միացյալ Նահանգներից համակային զորքերի կողմից կազմակերպվող բազմազգ զորավարժանքներին հայ խաղաղապահների մասնակցությանն առնչվող նաև երկկողմ հետաքրքրություն ներկայացնող մի շարք հարցեր։ Կողմերն արձանագրել են պաշտպանության ոլորտում հայ-ամերիկյան համագործակցության բարձր մակարդակը եւ զարգացման հեռանկարները։ Մարկ Հարտլինգի գլխավորած պատվիրակությունն այցելել է նաև Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտ, հետևել Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումների մարտական հերթապահության կազմակերպման վարժանքին։